Ուրեմն ժողովրդի անունից ուզում եմ ձեզ ներկայացնել հետևյալը։ Սպասեք, թխվածք է։ Հարց։ Տեղ համայնքը ինչի համար է վերամիավորվում Գորիս համայնքի։ Տես ասեմ։ Նպատակը ո՞րն է այդ է։ Նպատակը ո՞րն է, այնա որ ավելի շատ ծրագրեր իրականացնենք, ավելի շատ փող ներդնենք, ավելի շատ սուբվենցիոն ծրագրեր իրականացնենք։ Վերջին 5 տարիների ընթացքում, պարոն վարչապետ, տեղ համայնքում մի շարք աշխատանքներ է իրականացվում։ Մենք գիտենք, մենք ենք ֆինանսավորել այդ աշխատանքները։ Էսա ես կանդրադառնամ նաև այդ թեմային ելույթում։ Ժողովուրդը համաձայն չի, ես դրա համար եմ ասում։ Ժողովրդի հետ լրացուցիչ կխոսենք նաև, բայց մենք կարծում ենք, որ մենք պետք է գնանք այդ ճանապարհով, որովհետև հիմա օրինակ իմ հայրենի Տավուշի մարզում կա 4 համայնք, ընդամենը 4 համայնք. Նոյեմբերյան, Դիլիջան, Իջևան և Բերդ։ Եվ արդյունքները շատ ավելի լավ են, որովհետև ավելի մեծ ֆինանսական միջոցներ են գեներացվում, ավելի մեծ ծրագրեր ենք իրականացում և այդ քաղաքում ավելի մեծ արդյունքներ ենք տեսնում։ Մենք դա ձեզ համար ենք անում, մեզ համար չենք անում։ Անում ենք, որ ավելի շատ, մենք գիտենք, որ ծրագրեր արվում է, բայց համայնքի, փոքր համայնքի հնարավորությունները չկան այդքան, որ ինքը համաֆինանսավորմանը մասնակցի։ Նույն փողով մեծ համայնքում ավելի շատ գումար ենք անում, գործ ենք անում, քան թե փոքր հա։ Ժողովրդի կարծիք հարցնելը ճիշտ է։ Ժողովրդի կարծիքը հայտնում ենք, այդ կարծիքը խորհրդատվական է, բայց որոշումը կարա նաև կառավարությունը և ազգային ժողովը կայացնի։